Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով 2021 թվականի դեկտեմբերի 7-ին ազգային ժողովում տեղի ունեցած միջադեպի մասով ազգային անվտանգության ծառայությունում հարուցված քրեական գործով սկսվել է քննարկումների փուլը, հասկանալու համար, թե ի վերջո ում կամ ինչու պետք է մեղադրանք առաջադրվի։ Այդ օրը խորհրդարանում միջաբանություն է տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր խմբակցության մի քանի պատգամավորների և Հայաստան խմբակցության պատգամավորների օգնականների միջև։ Ազգային անվտանգության ծառայությունն արդեն հարցաքննել է ԿՊ խմբակցության պատգամավորներ Նիկոլ Փաշինյանի աներորդի Հրաչի Հակոբյանին, Վահագն Ալեքսանյանին, Սիցա Գաբրելյանին և Արմեն Խաչատրյանին։ Ի դեպ, քրեական գործով ազգային անվտանգության ծառայությունը նաև հարցաքննել է ազգային ժողովի աշխատակազմի տասնյակից ավելի աշխատակիցների։ Ազգային անվտանգության ծառայությունում արդեն միջադեպի բուն պատճառը հայտնի է։ Միջադեպը եղել է Հրաչի Հակոբյանի և Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանի օգնական Գերասիմ Վարդանյանի միջև, ոչ հաճելի դիմելաձևի և արտահայտությունների հետևանքով։ Ազգային ժողովի պատգամավորները հարցաքննվել են ՎԿ-ի կարգավիճակով։ Ազգային անվտանգության ծառայությունում քրեական գործը հարուցվել է քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով՝ «Խուլիգանություն»։ Գրում է Թերթը։ Հրապարակ թերթի տեղեկություններով օրերս Արցախի նախագահական շենքի բակում ոչ մարտական նռնակ են պայթեցրել։ Նռնակն ետողը արցախցի ակտիվիստ Արթուր Օսիպյանի թիմակիցներից է եղել։ Օսիպյանը համարվում է Սամվել Բաբայանի պրոտեժեն։ Արցախյան շրջանակները չեն բացառում, որ խաղաղ իշխանափոխությունը որոշ մարդկանց սրտով չէ, և փորձում են Արցախում նման քայլերով իրավիճակն ապակայունացնել։ Գրում է Թերթը։ Հետ կեմ կայքը գրում է, տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման վերաբերյալ ամենաթարմ փաստաթուղթն ընդունվել է 2018 թվականին վարչապետ Կարեն Կարապետյանի կառավարման շրջանում։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության պաշտոնական կայքում ծրագրեր և գերակա խնդիրներ հղման ներքո հրապարակված 8 փաստաթղթերից ոչ մեկը Հայաստանի ներկա կառավարությունը չի հեղինակել։ 2018-ի իշխանափոխությունից հետո տարածքային կառավարման նախարարությունը երկու նախարար է ունեցել՝ Սուրեն Պապիկյանը և գործող նախարարը Գնել Սանոսյանը։ Նրանց կառավարման շրջանում նախկինների ընդունած ոչ մի ռազմավարական փաստաթուղթ ուժը կորցրած չի ճանաչվել։ Միաժամանակ տարածքային կառավարման ու տեղական ինքնակառավարմանը վերաբերող ոչ մի նոր փաստաթուղթ, հայեցակարգ, ռազմավարություն, հակակոռուպցիոն ծրագիր և այլն չի ընդունվել։ Ոլորտը զարգացնելու նպատակներ չեն սահմանվել և չեն պլանավորվել, համակարգային խնդիրներ չեն քննարկվել։ Գրում է կայքը։ Հրապարակ Թերթը գրում է. Իշխանությունը մտադիր է օրենքը շրջանցելով Վանաձորի համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակել։ Բանն այն է, որ քաղաքի ղեկավարը ընտրել է կասեցրել են և քաղաքը դարձել է անկառավարելի։ Օրինակ, ապրիլի 1-ից ավարտվում է աղբահանություն իրականացնող ընկերությունների հետ կնքված պայմանագրի ժամկետը։ Եվ եթե համայնքը չունենա ղեկավար, գնումներ չիրականացվեն, նոր պայմանագրեր չկնքվեն, Վանաձորում հնարավոր չի լինի օրենքի շրջանակում իրականացնել աղբահանություն։ Գրում է Թերթը։